Երկրում ես քաղաքում, սա Երևան քաղաքն է, սուտ խոսելու համար պետք է պատասխան տա։ Եվ պեչի մոլերեսնել, օրինակ, սա ամենացցուն օրինակը, դա հիվանդ թերի չէր, դա ինվեզիվ այլաններ չէին, դրանք առողջ հացենիներ էին։ Եվ եթե մեկը հիմա Երևանում մի հատ ծառ, մի հատ ճյուղ, որը քրեականացած է, եթե չեմ սխալվում 2 միլիոն դրամա, չէ՞ մի ծառը հատելան օրինական։ Եկեք հաշվենք քանի հատ ծառա հատվել, դա կարևոր չի, դա քաղաքապետանան արե, հոակն արե, թե դա լինելու անհատական, ոչ ժամանակին նոտարներին բերեցին, ասին դուք անհատական պատասխանություն ես գրելու ոչ թե պետությունը, դա մարե բավականին դաշտը մաքրվեց կարելի ասել, եւ պատասխանատու դարձավ։ Նույնը ով է այդ մի քանի անօրինական այդ տասնյակ հացենիների կտրած առանց թույլտվության պատասխանը տալու։ Ես կարծում եմ այսօրվա մեր մամուլ գոնե ինձ համար շատ կարևոր կներ, ես այսօր ստանայի պատասխանը ես սրա հետևանքները։ Պատասխանատուն ովքեր են լինելու, ու դա արդեն մենակ չպետք է լինի հոակ, եթե նախկին մտածում ենք հոակի տնօրենին ինչ-որ որևէ մի հատ նկատողություն ծառայական, նա իրավունք չունի զբաղացնել, հասկանում եք, նման մարդիկ իրավունք չունեն մեր քաղաքի, մեր դա արդեն մենք թողենք եւ մենք հետևենք, նոր դրանից հետո արդեն համապատասխան քայլեր եւ գործողություններին բոլորը գիտեք, մի բան է վերջինս ավելացնում, կուզեմ կներեմ գործակիներ չարաշահում, բայց Երևանով պետք է զբաղվեն այս մարդիկ, դա կնի կանաչապ, որինք էմոցիա ունեն Երևանը, եթե հասկանում եք, դրա համար անպայման չի Երևանում ծնված լինել, բայց գոնը ինչ-որ էմոցիա պետք է ունենաս, այդ նույն խնդիրը առաջանում է նրանից, որ մենք ներեցինք այդ նույն հրապարակի այդ շենքը, ու որևէ պատասխանատու չեղավ։ Իրականում իրանք ազատեցին այդ երկար լույսի տնօրենին, որը ինչ-որ այդ հանկարծակի մարդ էր, եթե չեմ սխալվում, Երևանի եւ լուսավորության համար, հասկանում եք։ Բայց մենք ձեն չանեցինք, ասենք լավ, ինչ-որ այդ ծածկա դմփոցով այդ մարդուն ազատեցին։ Բայց երբ որ մենք տալիս ենք Աբովյան փողոցի վրա 18 հարկի շինթույլտվություն Աբովյան փողոցի վրա, հասկանում եք, որով համ հյուսիսային փողոդան, հին Երևանցին, համ Շարլազնաուր հրապարակը, Շարլազնի հրապարակը հարգելա պետք, այլ ոչ թե արձանը վերցնել, տանել դնել ուրիշտեղ Սարյանի կամ Կոմիտասի կամ Արամ Խաչատուրյանի կողք, այդտենց ոչ պրոֆեսիոնալ կա, որ ասում կրիզիս է, դրան է վերաբերվում իմ մասին։